լրացնեմ մի փոքր, նայեք, Հայաստանը տնտեսության առումով, չէ, ինքը փոքր երկիր է։ Աշխարհում կան հաջողված փորձեր, թե փոքր երկիրը իր այդ ճակերտավոր ասած փոքրությունը ոնց է հաղթահարում։ Հիմա ռազմարտունաբերությունից քանի որ խոսացինք, այդ մասը տեսեք, ամենահարմար օրինակը, ամենաօրինակելի ձևը, որ մենք կարող ենք իրանցից փող վերցնենք, դա Իսրայելի օրինակն է, որ ասես պարոն Թաթուլյանը։ Ինչ են արել իրանք, լինելով փոքր տարածքով, չէ, շրջապատված արաբական աշխարհով, չէ, 48 թվականից սկսած, եթե հիշում եք, երբ որ իրանք ընթերցում էին իրանց կնեսետում իրանց անկախության արդեն հռչակագիր ասածը, դրանից ժամեր թե օրեր չանցած ամբողջ արաբական աշխարհը հարձակվեց իրանց վրա։ Եվ արաբական աշխարհը այդ ժամանակ իրաց պոտենցիալը մոտորապես 30 միլիոն բնակիչ ունեցող շրջապատված արաբական աշխարհը մարտնչում էր այդ ժամանակ 465,000 մոտորապես բնակչություններ Իսրայելը։ Բայց Իսրայելը դիմագրավեց ու ինքը ունի իր պատմությունը թե ինչպես։ Այսինքն փոքր երկիրը հաղթահարելու պետք է ունենա իր դեղատոմսը։ Նայեք ինչ է այսօր։ Արտադրում է սեփական ռազմարտունաբերությունն ունի, ոչ մենակ իր ներքին ռազմական կարիքներն է բավարարում, ամբողջ աշխարհին զենք զինամթերք է վաճառում։ Եվ դա իր համար արդյունաբերական շատ հստակ ճյուղ է։ Բացի դրանից ինքը ռազմարտունաբերության նաև արտադրանքը կարողանում է քաղաքացիական նպատակներով օգտագործել։ Ես եղել եմ, ասենք, Իսրայելով գնում ես արագ ոչ մեկ չի քշում, են մեծ բաներում, այդ տրասաներում ոչ մեկ արագ չի քշում ու ոչ մի արագաչափ չկա։ Հարցնում ես վարորդին, ասում ես, բայց ինչի չկա, ասում ես Սպուտնիկից ամբողջ երկրի տարածքը վերահսկվում է։ Այսինքն բոլոր տեղաշարժերը վերահսկվում են։ Չափում է, ասենք, այս մեքենան ստեղից դուրս եկավ, այնտեղ հատեց, միջին արագությունը այսքան պետքա լիներ, ֆիքսում է, ասենք, եթե ավելի շուտ է հասել, որ միջին արագությունով իրան արդեն ավտոմատ տուգանքները գնում։ Այսինքն ռազմարտունաբերական բաները, այդ ամբողջ համալիրը, նաև իրենք սովորել են, թե ինչպես քաղաքացիական նպատակներ։ Դուք պատկերացրեք, մենք ստեղ ունենայինք մեր սպուտնիկները, որը որ ամբողջ մեր Հայաստանի իր ռելիեֆով վերևից վերահսկողության տակ է պահում։ Բա մենք ունենայինք սահմանային այն վիճակները, ինչ որ մենք հիմա ունենք, էլի։ Սա ռազմարտունաբերության ձեր հարցին եմ ուզում պատասխանել, որ այդ պոտենցիալը մենք ունենք ու մեր հաշվարկներով ռազմարտունաբերությունը մոտակա 5-7 տարվա ընթացքում այդ միջնաժամկետ այդ բանում հեռանկարում շատ արագ զարգանալու պոտենցիալ ունի։ Ու դա համ մեր բանակին ուղղվելու, համ նաև դառնալու արդյունաբերական ճյուղ, Հայաստանը պիտի դառնա ռազմարտունաբերական արտադրանք արտահանող։ Իսկ դա նշանակում է նաև միջազգային փոխհարաբերություններ, նոր փոխհարաբերություններ այն երկրների հետ, որոնց հետ որ դու արդեն նաև քաղաքական, նաև արտաքին քաղաքականության առումով հետաքրքիր բաներ կարա առաջանա։ Եվ երբ որ դու ուժեղանում ես, ուժեղացնում ես քո տնտեսությունը, ռազմարտունաբերությունը, եւ նաև ուշով հետևում ես թե աշխարհաքաղաքական ինչպիսի զարգացումներ են տեղի ունենում, դու կարող ես այսօրվա այն վիճակը, որ մենք ունենք, ոչ մեկ չգիտի թե 5-7 տարի հետո ինչ կլինի։ Բայց մենք պետք է միշտ պատրաստ լինենք այդ վիճակին, այդ ռազմաբաներին, աշխարհաքաղաքական նոր զարգացումներին պետք է պատրաստ լինենք։ Ոչ թե կողքից դիտարկողի բանով, այլ ներսից հասկացողի ու որոշակի վերահսկողություն իրականացնողի դիրքից պետք է մենք այդ ամեն ինչին պատրաստ լինենք։ Այո։ Նստեք։ Ստաժ չկա։ Այո։ Դիմը մեզ արխիվը վարձել, մարդը աշխատել է։ 10 տարվա աշխատանքային ստաժը կորցնել է էլի մի բանկում Դա այո, իհարկե, երբ ես նախկինում մենակ Դիլիջանում ասեմ։ Չէ, ամբողջ Հայաստանում նույն վիճակը։ Այն օրը Վանաձորում էինք, նույն հարցը բարձրացվեց։ Կոլեկտիվ Արխիվը վարված ինչ անշարժ, այսինքն արխիվը չկա։ Այո, շատ կա տենց։ Կասում է հենց հիմնար գույություն։ Ճիշտ է, ու մարդիկ sense օդի մեջ են մնում։ Տեսեք, ես Ստրուդավոյը բան սախ կա, չէ։ Ստրուդավոյի մեջ պեչատներով բանը։ Տեսեք, պարոն Եսայան, դուք այդ հարցը ես երբ մարդու իրավունքների պաշտպանն էի, սրա հետ կապված այնքան ենք պայքարել, ստեղ կոնկրետ իշխանություն պետքա փոխվի, որ այս որոշումները կայացվեն, ես շատ բոլորին, այս ամբողջ Հայաստանում այս խնդիրը կա։ Դա հետ եմ ասում, հիմա տեսեք, դա մոտեցում այտենց չպետք է արվի։
ոչ թե պետք է ասենք ով դիմեն, ասենք արխիվը ոչնչացվել է վերջացենք, դա չի կարելի անել։ Պետք է անհատական մոտեցում լինի մարդկանց նկատմամբ, անհատական բարձր։ Պարու Եսայանի հետ օրինակ պետք է պետությունը գա քննարկի հարցը, հասկանա որտեղ աշխատել, ոնց արել։ Հոյ արխիվով չի մենակ, վկայություններ կան, մարդիկ կան, գիտեն, տեսել են, փորձ ունի մարդը եւ այլն։ Ամեն ինչը պետք է Չէ, կա որ Չէ, կա որ անգամ չկա, չէ, նայեք, կա որ անգամ չկա, նորմալ է, դա պարտադիր չի։ Ինքը չպետք է աշխատանքային գրքույկը կախված լինի դրանից, որովհետև հիմա մարդը ասենք կորել է, չի ունեցել, օրինակ գրանցված աշխատող ժամանակին 15 կա 5 չկա։ Բայց ուրիշ բան էլ կա, տեսեք, օրինակ այն 90-ական թվականներին խառը ժամանակ, չէ, մարդիկ լիքը աշխատել են, էլի չի գրանցվել ոչ միտեղ։ Ահա, տեսակ, դրա համար պետությունը պետք է անհատապես պարտադիր պետք է ստեղծվի սրա համար կոնկրետ այս հարցին նվիրված ծառայություն, գործ, որ պետք է անպայման սա լուծվի այս հարցը, սա ամենակարևոր հարցերից է։ Տեսեք, ես համաձայն չեմ կրում։ Չէ, սենց չի կարելի։ Դու աշխատել ես 40 տարի, քո հարևանը աշխատել է 15 տարի, հավասար է լի։ Հավասարությունը լավ բան է։ Այդ ուրիշ Չէ, տեսեք, այդեն Չէ, ճիշտ է, բայց նայեք, կենսաթոշակային օրենսդրությունը նենց է, նայեք Արեն ջան, նենց է, որ նվազագույն չափ կա, այն այա հավասար։ Անկախ նրանից մարդը աշխատել է, քիչ աշխատել, ինչ արել են, ծերության թոշակ կա, մաս կա, որը պարտադիր, բոլորը պետք է ստանան, դա պետության երաշխիքն է, իր ավակ սերնդի։ Այդ դա հավասար լինի, համաձայն է, բայց արդեն այն մնացածը պետք է ստաժ լինի, աշխատանքի լինի։ Մի խոսքով տեսեք, նայեք ասեմ ձեզ ինչ է, էլի։ Հարցը կարճ, հարցը կարճ։ Այս հարցը մենակ ձերը չի։ Ամբողջ Հայաստանը այդ վիճակում է։ Ամբողջ Հայաստանը։ Սա պետքա լուծվի համակարգային բարձր մակարդակով։ Բոլորը պետքա, այո, աշխատած տարիների համար ստանան թոշակ։ Չի քննարկվում։ Ոչ մեկ իրավունք չունի մոռացության տա մարդու ստաժը, անտեսի, չգիտեմ, այդ թոշակը պարտադիր է։ Սա մեր ծրագրի նաև կարևոր դրույթներից է։ Չէ, ո՞նց հավուշ։ Նայեք Արեն ջան, Միանշանակ է ստեղ։ արդյունքի հավասար բաշխում, ինչ է նշանակում, դպրոցից էլ անցել եք, չէ։ Մեր Ղուկասյան Գագոն սրանից մի 10 տարի առաջ Ռուսաստանում ես միշտ տեղեկանք եմ իրար։ Ստեփանի տղե, Կորկոզի տեղեկանքը որ պետք արխիվը բրիտ, արխիվը չի տալի, վերջ այդ արխիվի պետք է նենց վիճակի մեջ բերի, ասարա մի հատ պատասխան գրեք, պետք է ուղարկենք Ռուսաստան։ Ինչ պատասխան են գրել, որ ցրտի տարիներին խնդրում ենք մեզ ըմբռնումով մոտենակ, Ռուսերենը գրել են։ Փեչը վառելու համար ավելի հարմար բան չի եղել, արխիվը դրել վառել։ Հəmi գիտես ինչ, այն մի հատ հին պապական խոսք կա, չէ՞, ասում եմ դժվար է այսօր ու սրանից հետո։ Հəmi ստիպադիր սարից, այս մեր ծննդավայրն է, որտեղ ստեղ ամեն մի թուփը մեր համար հարազատ է եղել։ Մեր պատիվը ստեից է սկսել։ Դուք կհիշեք, մենք այն ժամանակ որ գալիս էինք ստեղ, ամեն վարքյան մտածում էինք մեկը, անես բան անենք, որ մեկը հասցնի, դուք ում տեղ եկեք, մենք էլ ասենք ում տեղ եկեք, նույնը հորող փորստարեկը, նույնը բան։ Ոչ մի բան չի փոխվում, մենք այդ ժամանակվանից ամեն օր սպասում ենք, որ մեզ հարցնեն, դուք ում տեղ եկեք, այսօր էլ։ Այդ ինչ որ դու ասում ես, ինչ ա գրած, արդարությունը գալիս է, իսկ արդարությունը ամեն մարդ իր պատկերացումն ունի։ Քո ասածն էլ է, օրինակ արդարացման, դրսևորման ձև։ Հիմա քո աշխատանքը, որպեսզի գնահատվի, պետք է քո մասին ինֆորմացիա միտեղ հստակ լինի, թե չէ։ Աստվածչանի բադ վատ վիճակի մեջ անցնես, պատկան մարմինները կուսախ ծերից ծեր անցած ճանապարհը կհանեն միտեղից կդնեն դեմը։ Բայց եթե արխիվից եք ուզում, արխիվը չունի։ Այո, հենց սա Պապերի դանոսից բռնեցած։ Սրա մասին է պարոն Թաթյանը ինչ է ասում։ Ուրեմն նեղ բոլորս մենք կարող անենք մեր հասարակության լավագույն անդամներ, բոլորս ամեն մեկս մեր գործում, բայց ամեն մեկս ունենք նեղ մասնագիտացումներ, չէ՞։ Այդ Թաթյանի նեղ մասնագիտացումը նաև արդարադատության իրականացումն է։ Սա միանշանակ եւ ապահովելու է, չի քննարկվում։ Փորձելա տեսնի ամեն մարդ իր իրավունքների ու պարտականությունների շրջանակների մարդու իր գործը ճիշտ անում։ Ես դրանք բոլորը հարցեր են, բայց այս հարցերի պատասխանը, այս մի հատ ռեցեպտ չկա։ Այս հարցերը ամեն մեկի մեջ պետք է խորանալ, նայել, բերել։ Տեսեք, ստեղ պետության արդարացումները տրուդավոյ չկա չի անցնելու։ Մարդիկ պետք է թոշակ ստանան ու վերջ։ Մենք այդ միանշան մեր այդ ծրագրում այդ մխած է։
իրավունք չունի որևէ մեկը մարդուն թոշակի ձեռքի։ Այդ մարդը մեղավոր չի, իր արխիվը պետությունը ոչնչացվելա, չէ։ Դրա համար է չի հակառակը ամեն ինչը պետք է բեկրամբանվի, ամեն ինչը պետք է բեկրամբանվի օգուտ մարդու, հոգուտ մարդու։ Շատ կարևոր է։ Հիմա որ պետք է լինի Կարենի մասին շատ նեղ ինֆորմացիա, հաստատ ինչ որ մի պետական մարմից կհանեն, ծնված օրվանից մինչև մի կբերեն։ Դաժե հիվանդությունները, երեխա վախտիչ պատվաստումները ստացե, ինչ ես արել, ոնց ես արել։ Այսինքն մենք հասկանում ենք, որ այդ տեղեկատվությունը ինչ որ միտեղ կա, բայց այդտեղ կամ կապեց։ Հետո ինչ է նշանակում թոշակը։ Եթե մենք հաշվում ենք ամենանվազագույն սպառողական զամբյուղը 72,000 դրամ, չգիտեմ, ես վերջը կարող է փոխվել, չի կարող։ 72, դա էլ սպառողական զամբյուղն է։ Կա պարենային, կա մեկ, մյուս եւ այլն, չէ։ 41 էլ կա, 69։ Այդ արժանապատվության խնդիր կա։ Հետո տղամարդը, որ մեծանում է, գալիս է 50-60-ից բարձր։ Կա պիտանելիության սինդրոմ, չէ՞, այդ մարդը պետք է զգա, որ ինքը էլ պիտանի է, որպես տղամարդ, ձի վրա նստած տղամարդ է։ Շատ կարևոր է։ Ես հորս ճանաչում եք սա, ես որ թոշակ էր, մեկ գնում էի օթից մի հատ բան էի մտածում, իբր ես լուրջ խնդրեմ ունեմ, բարձր պաշտոն զբաղացնելով գնում եմ ասում եմ այ հերջան, մի հատ խնդրի մեջ եմ ընկել։ Ոնց մտածում չեմ կարող սրա լուծումը գտնել, բայց խնդրեմ չկա, սա դες մտածած խնդրեմ է։ Կառավարության հետ, սրա հետ, նրա հետ մենակ մի բանի համար, որ հերս ինձ խորհուրդ տա։ Ես եմ դրանց խորհուրդներ տալի, որ իր խորհուրդներով շարժվեմ, պետք է գնամ երկու հոգով վերացնեմ, էլի, բայց դա տենց է խորհուրդ տալի մարդը։ Բայց կարևորը այդ չէ, ես որ տնից դուրս էի գալի գնում էի, ես զգում էի, որ այդ մարդը ինչքան լավ է իրան զգում, որ իր տղեկը հենց այսօր իր խորհրդի կարիք ունի։ Հետո մի օր անցնում էր, ես մոռանում էի դրա մասին, ինքը զանգում էր, ասում էր, ինչ եղավ այն հարցը։ Ասում էի, հա, տենց էլ արեցի, ասում, ոնց ասել էի բան։ Մեզ սերունդների համերաշխությունը պատվի խնդիր է։ Այդ լավ ուրիշ չի, որ Թաթոյանի ու Անանյանի նման մարդիկ այսօր քաղաքականության մեջ են ուզում մտնել։ Մեզ դա вообще պետք չի։ Մենք միշտ մտածել ենք, որ աշխարհի ամենալավագույն տղեկը, հայ տղեկը պետք է լինեն երկրի ղեկավարներ։ Բայց եկել ենք 50 անցել ենք, տեր մենք արա ոչ մի ձև չի ստացվում։ Համի մենք խնդիր ունենք այդ մեր երեխեքի դիմաց։ Էս է մեր խնդիրը։ Մենք բոլորս էլ ապրելու հնարավորություն ունենք, ապրացնելու հնարավորություն ունենք, փառք Աստծո, սա ասելի է ճանաչում։ Բայց այս փոքր 10 հոգի, 20 հոգի, 50 հոգի, 100 հոգի ապրելով, ապրացնելով երկիրը երկիր չի դառնում։ Էսի ամոթ է։ Եթե մենք ամոթի զգացողությունը կորցնում ենք, ու ոնց որ կորցրել ենք շատ տեղեր, մեր հասարակությունը sense որ նայում ես, ամոթի զգացողությունը կորցրած է։ Այ եթե ամոթի զգացողությունը կորցնում ես, էլ ոչ մի սրբություն չկա։ Էլ իրար նայելու, իրար պաշտպրոշտի անելու, իրար քեփալ հարցնելու իմաստն չկա։ Եթե չկա ամոթի զգացողություն, չկա ոչ մի սրբություն։ Մեր պայքարը այս ամոթի զգացողությունը վերականգնելն է։ Մեծ ամոթ է մեր երկրի համար, որ այս վիճակի մեջ է։ Առաջ ոնց է եղել, Դիլիջանցի տղեն եղել է պատվով տղա, չէ՞։ Բելա տենց, բայց հիմա գիտես ոնց է, ամեն մեկ իր մի կտոր հողի համար, մի կտոր հացի համար, ում դուրն ասես պատրաստ է գնա։ Ես այդ մարդկանց չեմ մեղադրում, բայց դրա մեղավորը մենք ենք, չէ՞։ Մեր հերերը ոնց են ապրել, մեր պապերը ոնց են ապրել։ Մենք ուզում ենք, որ այս երեխեքը վաղը մյուս օրը այդ տենց մանկություն ունենալու ու տենց մարդիկ դառնան։ Էս է, սա խնդիրը, ուրիշ բան չկա։ Ու ես մի քիչ կարող ա ձեր քաղաքական կուրսից դուրս բաներ եմ ասում, բայց մենք պատվախնդիր մարդիկ ենք, մենք բոլորս իրար հետ պատվախնդիր մարդ ենք, իրար հետ։ Ու ուրեմն Թաթոյանների օջախներ, ինչի ենք մենք այս մարդու հետ սրտաշ ճանապարհ գրում, որովհետև մեր անցած ուղիները շատ իրար նման են։ Կյանքում չի եղել մի բան, որ Թաթոյանների մեծ ընտանիքը կամ Անանյանների մեծ ընտանիքը միտեղ ամաչի կամ գլուխը կախի։ Էսա մենք մեր հայրենիքը ենք։ Եթե դուք մի դեպք գիտեք, որ Անանյան Սանասարը ու իր տղեկը գլուխները կախելու մի հատ առիթ են ունեցել, ասեք հենց էլ։ Նույնն էլ Թաթոյաններն են, էդ է մեզ կապողը։ Հասկանում ես։ Մենք մեկս մյուսի համար պատասխանատու ենք, ու մենք ուզում ենք, որ մեր կողքներ կանգնեն հենց այդ ձևի մարդիկ։ Իսկ այդ ձևի մարդիկ շատ են հասարակության մեջ, չէ, 5-ից 7%։ Բայց այդ ուժեղ տղեկը պետք է հավաքվեն իրար գլխին, որ մեր երազանքների երկիրն է ունենան։ Ուրիշ տարբերակ չկա։ Կարեն ջան, թե չէ մենք իրար երբ տերում ենք, պաշտպրոշտի ենք անում, իրար հետ խոսալու բաներ ունենք, կիսելու բաներ ունենք, ուրախանալու բաներ ունենք։ Չէ՞։ Կարերը իմ հոր լավագույն ընկերոջ տղեն է։ Ինքներ, մոքրից թորն է, թորը։ ախպեր այդ հոդվածները չգիտեմ, բայց դու չէ, ընկերությունը դա կարևոր բան է։ Հա, բայց այդպես որ նայես, հա, սա ասել Դանոսի պատմությունը գիտեմ։ Հա։ Հիմա նայեք, մի խոսքով էս հարցը իմ համար օրինակ էս ամենակարևորը։
Մեկ էլ դուք պետք է հասկանաք, ու բոլորը պետք է հասկանան, այս ժողովուրդը պետք է հասկանան, դու մեջդ ուշ կա գազ կանգնես այս մարդկանց կողքին։ Թե այնպես յոլա գնալով փոչից կպած պետք է գնաս, տնաս ով եկավ, վաղը մեր հարցը ոնց կլուծի։ Մեր հարցը միշտ մենք լուծել ենք։ Այդտենց հարց չի եղել, որ մենք չլուծել։ Պապական միջև խմբ։ Միշտ է թե չէ։ Սրանից հետո էլ ենք լուծել, բայց մենք ենք փոքր, այդ մենք ուզում ենք մեծանալ։ Այդ մենք ուզում ենք դառնալ մի կարգին ժողովուրդ։ Հիմա տեսեք, այս գալով արդեն այս հարցի նորից էլի այդ ոչ միայն այդ հարցը, մի հատ էլ ուրիշ հարց կա, որ մարդիկ ուզում են օրինակ ասենք շատ մեծ վճարներ կա, մարդ ուզում է տան մեջ փոփոխություն անի, մի հատ զաբոր դնի, մի հատ էս անի, այդ էլ ահա որ մեծ թվեր է։ Դա էլ մեծ խնդիր է։ Դուք էլ ունեք այդ խնդրեմը։ Հա, տես, դա էլ պետք է լուծվի։ Մարդը չպետք է ահա մարդուն նենց են սարքում, գցում են այդ պետմական մարմնի դուրը հողեր են պոկում եւ այլն, վերջում էլ գնում են ասում են էսի բողոքող մարդ է։ Հա, բայց որ եթե խնդիրը չես լուծել, բախեշ մարդը ինչ անի։ Այդ էլ ենք լուծելու, այսինքն դա ամենակարևոր մեր այդ երկու հիմնական ծրագրերից է, նույնի ունենք, բայց այդ երկու հիմնական ծրագրերից է, որ ասեք, եւ թոշակի, ստաժի, հաշվարկման հարցը կապ չունի, մարդը աշխատանքային գրքույկ ունի, չունի, մերժելու հիմք չի։ Դու պետք է նայես, ուսումնասիրես անհատական, եթե ստա աշխատել է, վաստակ ունի այդ մարդը, ինչ իրավունք ունես հաշվի չառնես։ Եվ մյուսը այդ Ընդ որում պետության պարտականությունն է, էլի ոչ թե դուք հարցերով դիմեն են ինքը դանավորությունը փոխվել, մարդիկ են փոխվել, քաղաքապետ, վարչապետ, հասարակ այս փոքր մեր սկեից բերը programmasը ոչ մի ձևով 100 անգամ դիմել ենք ամենտեղ, ոչ ճանապարհ ունենք, անձրևակալների չեն կամ ինչ դրոց։ Ամեն 21-րդ դառնա թաղամասը 6 տուն ենք գաշ չունի, գաշ չեն քաշել։ Դիմել ենք 100 անգամ, 1000 անգամ գնացել ենք, նամակել ենք գրել, ամեն ձևով դիմել ենք, ոչ մեկ չի աջակցում։ Ինչից է, այն որ մեր հավատը կորցրել ենք, վստահությունը կորցրել ենք։ Ճիշտ է, հասկանում եմ։ Ես ըմի եմ որ մենք վստահ ենք ձեր վրա, հավատում ենք ու այն որ ես ուղղակի խնդրանք հա որ այս կողմի վրա մի ուշադրություն դարձվի։ Ես կուզեմ դաժե որ եթե դժվար չի մի հատ դուք բարձրանաք, դուք տենաք, մենք ինչ։ Հա, իհարկե, հենց հիմա կգնանք։ Ճանապարհ չկա ընդհանրապես, 100 անգամ գնացել ենք, դիմել ենք, գազի համար դիմել ենք, ամեն տանից այն ձև թիվ են ուզում, որ այդ թիվը ես ունենամ 100% քաղաքի կենտրոնից անձնական դասկը քաշեմ։ Ասենք իմաստի չունա ապրել որ խոսքի մենք իրանց հետ չկա հանդեպ չեն կարող մենք իրանց աջակցենք որովհետև պաշտպանը մեզ խաբում են մի մերոսավ չեն խոսել որ երբ մենք էլ վստահ ենք մենք ուզում ենք նոր քայլ անենք տեսեք մարդկային ձևով ապրենք երեխեք չեն կարող գնալ դեպոս տաքսեն կանչում չի գալի ճանապարհների պատճառով Հա, այն էլ ձմեռը անձրևել մի հատ եկավ։ Են չեն գալի, անձրևել չի գալի, չեն գալի։ Ստեյց վերև այն որ չեն գալի, չեն բարձրանա։ Սա անպայման կտեսնենք։ Նայեք, մի սենց բան ասեմ, էլի շատ ես ինձ դες հասկանում եմ այդ որ ասում եք հիաստապված բան է, որովհետև մեր հիմա քաղաքները ու գյուղերով պատտվում ենք, չէ։ Շատ են մարդիկ, որ ասում են ուղղակի այն որ ժողովրդին հասցրել են որ այստեղ են էլի որ չկա չեն կարողանում վստահել խաբել են որովհետև ինչ են եղել այս ընտրությունից են ընտրություն եկել են խոստումներ են տվել գնացել են չեն արել այդ խոստումները պաշտոն են դիզել ստացել բիզնես են ստացել իրանց անձնական գործերն են դզել կարգավորել վերջում էլ եկել են ժողովրդին էլի նորից սկսել են Հələ մենք հավատացել են խոսացել են հավատացել են մարդը որ խոսում հավատում ենք ասենք մարդը դե հա ինչ հավատում ենք որ մենք են ուզում խոսքի ասենք խնամված տեղեր ճանապարհները մի հատ տեղ զիբի ящик էլ չկա ցերեկային լույս էլ չկա ոչ մի բան չկա ընդհանրապես ասենք հենց կարգավիճակը մենք ապրենք ոնց որ մենք вообще կտրված ենք դա вообще գնում ես մի հատ էլ ուզում ես ավտոյի տեղ ասի զիբիլի փող են ուզում որ տեղ ասի մոտորը տանեն բայց զիբի ящик չեն բերել դրել ախր